Իրավական շաբաթ Իրավաբանական սխալի ապահովագրության ինստիտուտի ներդնում Հայաստանում ինչ է իրենից ենթադրում Ինչ փոփոխություններ են նախատեսվում անչափահասների արդարադատության ոլորտում կառավարության նոր ծրագրով Հայաստանի Հանրապետության կառավարության նոր ծրագրով Հայաստանում նախատեսվում է ներդնել փաստաբանական սխալի ապահովագրության ինստիտուտը։ Այն հնարավորություն կտա փաստաբաններին իրենց մասնագիտական գործունեության ընթացքում ապահովագրել թույլ տված սխալները, հնարավորություն ունենալով վստահորդին փոխհատուցում տրամադրել։ Առավել մանրամասն դիտեք ռեպորտաժում։ Աշխարհում ընդունված է փաստաբանների մասնագիտական գործունեությունն ապահովագրել։ Փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյանը նշում է, որ Հայաստանում այսօր գործում են ապահովագրության մի քանի տեսակներ։ Օրինակ, սնանկության կառավարիչների մասնագիտական պատասխանատվությունն է ապահովագրված, գնահատողների, ապահովագրական գործակալների։ Քաղաքացական իրավական այդ պատասխանատվության ապահովագրությունը բերում է նրան, որ եթե օրինակ փաստաբանի գործողությունների հետևանքով նրա վստահորդը վնաս է կրում, ապա վստահորդը իրավունք է ստանում դիմել և ստանալ այդ ապահովագրական հատուցումը։ Այսինքն ինչ որ առումով վստահորդի համար առավել կանխատեսելի է լինում իր ռիսկերը և վնասների դեպքում էլ, եթե օրինակ փաստաբանը վճարունակ չէ, ապա վստահորդը կարողանում է որոշակի հատուցում ստանալ։ Legal Alliance իրավաբանական ընկերության նախագահ Կարեն Զադոյանը նշում է, որ դեռևս տարիներ առաջ առաջարկել են ներդնել իրավաբանական սխալի ապահովագրման ինստիտուտը, ինչը թույլ կտա, որ Հայաստանում փաստաբանական գործունեությամբ զբաղվող անձանց աշխատանքը վստահորդների համար ավելի կանխատեսելի լինի։ Վստահորդը կունենա պատկերացում և վստահություն այն մասին, որ որևէ իրավաբանական սխալի դեպքում նա կկարողանա ստանալ համապատասխան ապահովագրական վճար, այսինքն իր գումարները իզուր չի կորի, որը նա տրամադրել է փաստաբանական ընկերություններին կամ փաստաբաններին իրեն իրավաբանական փաստաբանական ծառայություններ մատուցելու համար։ Արա Զոհրաբյանը նշում է, որ միջազգային գործընկերները գնացել են այս ճանապարհով, ինչը հուշում է, որ այս ինստիտուտը նաև ամրացնելու է փաստաբան վստահորդ վստահությունը։ Զարգացած երկրներ կան, որտեղ դա պարտադիր է։ Օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որքանով տեղյակ եմ, նահանգների մեծ մասում դա պարտադիր չի։ Փաստաբաններն իրենք են, այսպես ասեմ, մրցակցության սահմաններում իրենք են ապահովում իրենց պատասխանատվությունը։ Վերջերս Փաստաբանների պալատը ապահովագրական մի քանի ընկերությունների հետ բանակցություններ վարեց և մենք ինքնես փորձեցինք այդ ինստիտուտը կամավորության սկզբունքով ներդնել։ Այսինքն փորձեցինք հասկանալ, թե փաստաբանը որքան գումար պետք է վճարի, որ ապահովագրի նվազագույն գոնե ինչ-որ մի գումարով ապահովագրի իր մասնագիտական պատասխանատվության ռիսկը։ Այդ գումարի չափն էլ կախված է լինելու կրկին կողմերի, այսինքն կողմերի միջև սահմանվող ապահովագրական գումարի չափից։ Հա, օրինակ, եթե ապահովագրական հատուցման գումարը նախատեսվելու է, օրինակ, 10 միլիոն դրամ, ապա ապահովագրավճարը, այսինքն փաստաբանի կողմից ապահովագրական ընկերությանը վճարվելի գումարը կարող է օրինակ կազմել տվյալ դեպքում 20-ից 30,000 դրամ տարեկան։ Արա Զոհրաբյանի կարծիքով բանակցությունների փուլում ամենաբարդ հարցերից մեկն էլ հենց փաստաբանական սխալի տարանջատման խնդիրն է։ Կարեն Զադոյանը նշում է հնարավոր սխալներից մի քանիսը։ Այդ սխալները կարող են տարբեր լինեն, կարող են վերաբերվել ինչպես ապացույցներ չներկայացնելուն, այնպես էլ տարբեր դատավարական և բողոքարկման ժամկետներ բաց թողնելու խնդիրներին, այսինքն պետք է սահմանվեն կոնկրետ այդ սխալների տեսակները և դրանց ապահովագրության միջոցները։ Նաև հնարավոր է ապահովագրության համար սահմանել որևէ շեմ, որը կտարածվի բոլոր փաստաբանների վրա, այսինքն գումարային շեմ, ու ինչքան ապահովագրական վճար այդ շեմի համար կվճարեն փաստաբանները և կարող է նաև գործարքի գնի հետ կապված որոշակի տոկոս նախատեսվի։ Եվ փաստաբանների պալատի և իրավաբանական ընկերության նախագահները նշում են, որ այս ինստիտուտի ներդրումն օգնություն կլինի նաև վստահորդների հարցում, քանի որ եթե իմանան, որ սխալների դեպքում տվյալ փաստաբանն ապահովագրված է, ապա ավելի հանգիստ կդիմեն նրա օգնությանը։ Նրանց կարծիքով փաստաբանների մեծ մասը սկզբում դեմ կլինի այս գաղափարին, քանի որ դա լրացուցիչ ծախսեր և բարդություն կառաջացնի նրանց համար։ Ինձ թվում է, սկզբնական շրջանում ճիշտ կլինի կամավորական
ձևով ներդնել, որպեսզի նաև ստեղծվեն հաջողության օրինակներ, որոնք ուսանելի կլինեն մյուս փաստաբանների, փաստաբանական ընկերությունների համար և իրենք, ինչպես նշեցի, ջատագովը կլինեն ու նախաձեռնողը կլինեն, որպեսզի այս ինստիտուտը Հայաստանում կայանա և իրենց կազմակերպություններում, իրավաբանական ընկերություններում, նաև եթե անձեռնարկատեր են հանդիսանում փաստաբանները, արդեն այս ապահովագրության ինստիտուտը կիրառեն, բայց որոշակի ժամանակահատվածից հետո կարծում եմ, որ այն պետք է պարտադիր լինի։ Անչափահասների արդարադատության ոլորտում առկային մի շարք խնդիրներ, մասնավորապես տուժած երեխաների պաշտպանության ինստիտուտում։ Այս խնդրին արձագանքել են արդարադատության նախարարությունում, ուստի կառավարության հնգամյաց ծրագրում այդ ուղղությամբ ևս զրույցներ կան։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Անչափահասների արդարադատության ոլորտում կառավարությունը պարտավորվել է մինչև 2020 թվականի ավարտը բարեփոխել օրենսդրությունը, ինչպես նաև մշակել և ներդնել իրավախախտ տուժող ու ՎԿ երեխաների պաշտպանության ծառայությունների հայեցակարգ։ Նախատեսվում է, որ կհզորացվի անչափահասների արդարադատության խորհրդի գործառույթները, մասնավորապես դա այն պլատֆորմն է, որը թույլ է տալիս միջգերատեսչական ակտիվ ներգրավմամբ քննարկել անչափահասների արդարադատության հետ կապված ցանկացած հարցեր, դա կլինի քրեակատարողական հիմնարկում գտնվող անչափահաս հանցագործությունների կանխարգելում, քրեական դատավարությունում նրանց իրավունքների պաշտպանություն, քաղաքացիական դատավարությունում նրանց իրավունքների պաշտպանություն և լավագույն շահի սկզբունքի կիրառում։ Մենք նախատեսում ենք, որ հայեցակարգային լուծումներ են լինում բոլոր այն օրենսդրական ակտերում, որտեղ խոսվում է երեխայի մասնակցությանը քրեական, վարչական գործընթացներին։ Այս դաշտում թեև բարեփոխումներ են եղել, սակայն բացերը նույնպես առկա են, ասում է իրավական կրթության և վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՈԱԿ-ի տնօրենի տեղակալ Գայանե Հովակիմյանը։ Շատ կարևոր է, որ այս նոր օրենսգրքերը ունենան կոնկրետ իրավակարգավորումներ երեխաների մասով ու նոր իրավակարգավորումներ։ Օրինակ, քրեական դատավարության օրենսգրքում երբևիցե չի նախատեսվել հոգեբանի ինստիտուտ, որ երեխաների վարույթներում անհրաժեշտ են հոգեբաններ, մինչև հիմա եղել է մանկավարժ ինստիտուտը, որը փորձը ցույց է տվել, որ որևիցե ձևով արդյունավետ չէ, ավելի շատ ֆորմալ է։ Ձևական ինստիտուտների շարքին է դասվում նաև հանցագործությունից տուժած երեխաների պաշտպանության դրույթը։ Մասնագետների փոխանցմամբ օրենսդրական հիմքերը չեն ապահովում լիարժեք պաշտպանություն անչափահասների համար։ Քրեական դատավարության մեջ ունենք պաշտպանության միջոցներ նախատեսված, շատ ընդհանուր, բայց դրա մեխանիզմն էլ նույնիսկ նախատեսված չի։ Հա, որ շատ ընդհանուր ասում է, որ պետք է օգտվեն պաշտպանության անհրաժեշտության, բայց նույնիսկ չի մատնանշում կոնկրետ երեխային, որպես լրացուցիչ պաշտպանության կարիք ունեցող, հա։ Մի ուրիշ բան, օրինակ, տեսեք, սոցիալական աջակցության օրենքում, հա, բազմաթիվ խմբեր են առանձնացված, որպես կյանքի դժվարին իրավիճակում հայտնված անձինք, այդ թվում օրինակ բռնության ենթարկված անձինք, բայց կարծում եմ, որ այստեղ պետք է լրացում անել և առանձին տող ունենալ կյանքի դժվարին իրավիճակում համարել նաև հանցագործությունից տուժած երեխաներ։ Տուժողի մասով էլ ավելի խնդրահարույց է իրավիճակը, որովհետև տուժող անձը, ընդհանրապես տուժող անձը այսօր մեր քրեական դատավարության օրենսգրքի շրջանակներում թույլ պաշտպանություն ունի, այսինքն անգամ չափահաս մարդը թույլ պաշտպանություն ունի։ Անչափահասի մասով խնդիրը էլ ավելի բարձր է, մասնավորապես խնդիր կա այդեղ այն առումով, որ ուրեմն վարույթ իրականացնող մարմինը ծնողական խնամքից զուրկ մնացած երեխաների համար ուրեմն համապատասխան օրինակը ներկայացուցիչ ներգրավելու օրենսդրական պարտականություն անգամ չունի այսօր։ Փաստաբան Զորայր Հարությունյանի փոխանցմամբ ոլորտում առկային ինչպես պրակտիկա, այնպես էլ օրենսդրական թերություններ։ Նա կարևոր է համարում մասնագիտացված քնիչների և դատախազների առկայությունը, ինչպես Վրաստանում է։ Օրենսդրական ոլորտի բացելից փաստաբանն առանձնացնում է կալանավորման ինստիտուտի կարգավորման հարցը։ Կալանավորումը նախատեսված է, որ պիտի կիրառվի անչափահասի նկատմամբ ծայրահեղ դեպքում, հա, ու նաև նախատեսվում է եւս մեկ խափանում միջոց հսկողության հանձնելը, որը նախատեսված է բացառապես անչափահասների համար։ Սակայն ինքը ըստեղության ընդհանուր այս մակարդակի վրա ենք, էլի ինքը իմ կարծիքով բավարար չի այսքանը նորմալ այդ հարցը կարգավորելու համար, քանի որ
պետք է նախատեսվի որոշակի ստանդարտներ, որոշակի մինիմալ շեմեր, օրինակ համար ոնց ընդհանուր առմամբ նախատեսված ընդհանուր կալանքի համար։ Արտադրության նախարարությունը ուսումնասիրում է բոլոր խնդիրները, վստահեցրեց փոխնախարար Սուրեն Քրմոյանը։ Նախատեսվում է նաև աջակցություն ցուցաբերել հանցագործությունից տուժած երեխաներին։ Գերատեսչությունը ուսումնասիրություններ է սկսել հանցագործության բոլոր զոհերի իրավունքների պաշտպանության ուղղությամբ և համագործակցում է Շվեդիայի թագավորության հետ, ծանոթանում է այդ երկրի փորձին։ Եթե անձը տուժում է հանցագործությունից, մի խնդիր է, որ վերականգնվի արդարությունը, անձը, որ կատարել է այդ հանցագործությունը, պատասխանատվության ենթարկվի, երկրորդը, որը պետության պոզիտիվ պարտականություն է նաև, որ մենք կարողանանք հնարավորինս աջակցել հանցագործության զոհերին, դա կլինի հոգեբանական աջակցություն, առողջական կամ առողջապահական խնդիրների լուծում, ինչու՞ չէ նաև լավագույն միջազգային փորձում որոշակի ֆինանսական խնդիրների լուծում, և մենք փորձելու ենք այդ մեխանիզմը ներդնել արդեն նախնական աշխատանքները տարված են։ Նաև օրենսդրական փոփոխություն, նաև ասեմ, որ նշված քրեական օրենսգրքի նախագծում արդեն նախատեսված է համապատասխան ընդհուպ, մինչև քննարկվում է հանցագործությունից տուժած անձանց հարցերով զբաղվող հիմնադրամի ստեղծումը։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացեք, իրազեկ լինելու ձեր իրավունքը։ Կհանդիպենք մյուս շաբաթ։